Եթե մարդան Հայաստան առաջարկ կատարեր, ես չընդունեի։ Եթե կառավարությունն առաջարկ կատարեր, չընդունեի։ Մի տող, մի բար։ Ես դիմած եմ եղել ասեմ։ Որ։ Ինչպես։ Մի տող, մի բար։ Վերջնես։ Վերջնի երբ չի լինում։ Է, հիմա։ Բարո Մարգարյան ջան, դու 20,000 ոչ պրոֆեսորի եմ չի։ Լսի։ Ոչ։ Բարո Մարգարյան։ Երիտի ոչ դասավորսի, ասի։ Լսի, ժամանակ եմ բացում, այդ մաշկուն շատ քիչ։ Ոչ։ Դուրս եմ ասում, 20,000-ը պատգամավոր է։ Դու շատ քիչ ես որըս դերքը նախազերուն չափ եւ ինքը ուրի։ Ճիշտ է։ Էս օրենքը դեռ երը փոխվում է այդ ժամանակ, երբ որ դառնում է Հայաստան քաղաքացիական նախագահը ողջ։ Որս դերքը նախազերուն չափ Եղինակը նոր բազականունակարգով առաջին դերձում ենք դեր չդարձ։ Օրինքի եղինակը դու ես։ Դու ցանկացած պահի ես ինչ կքերապեմ ուզեմ դա չեմ ուզի։ Այս կանոնակարգի ինչ ասել։ Ցանկացած պահի կարաս դասից մորեն ստանալ ես տալ։ Ես ընդունում եմ այս տարբերը, չեմ։ Իրանք չեն, իրանք հապեն, ես հապեն։ Ցենսենս ասա։ Դու բանը կարճակով որ ես սկզբանես դեմ։ Առաջ պատանավորի դու ես քեզ օրենքի դամիս, հա։ Հարց եք տալիս, ուզում ես օգնես։ Դու ես ինձ։ Լսի, բարոյ մարդ, հարց եք տալիս, քեզը ծուն։ Ես ես։ Հարց եք տալիս քեզը։ Դու ինչի՞ ես արեքով։ Էլի եմ ասում եմ քեզ, պատգամավորն եմ, ֆորֆետով ասում։ Ասեմ ինչի՞ չեմ արել։ Որովհետև ինձ ձեռնտու եմ որ, ինձ ձեռնտու եմ որ ավելի շատ արդյունություն կա։ Ինձ հակառակը ձեռնտու չեմ որ քիչ արդյունություն Հրամանը չի մարել։ Դե դες որ գիտեք ինչ կա, բոլորովին սենց ասացա։ Քոնի դեպի այս Գյումրի օդիջ որտեղ աշխատում, դե ինչ Գյումրի։ Չէ, չէ, ձենց չի։ Չէ, ո՞նց է, սպիտակուս վերցնեն, իրար հետ են 40%։ Իրար հաս, որտեղ սպիտակուս սպիտակուսիա։ Գյումրիզը պետք է ստանա 10%։ Չէ, սպիտակուս դրում են 40%, հա դες գրի։ Գրի որ Երևանը վրա դա 40%, հա։ Դանում եք 10%-ը դանում եք